ցուցաբերեցի, կանցնենք բուն գործին։ Ուզում եմ շատ կարճ խոսեմ։ Կարող ենք սկսել։ Այո, այո։ Ուզում եմ խոսել Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների մասին, հատկապես հաշվի առնելով այն հանգամանքը, որ ինչպես հարցո-պատասխանի ժամանակ ես հիշացրեցի իմ հարցով վարչապետին, հունիսի 1-ից ուժի մեջ է մտնում Հայաստան-Եվրամիություն նոր համաձայնագիրը։ Այն ուժի մեջ մտնելը իհարկե անցումային դրույթներով է կարգավորվում։ Մենք այնուհանդերձ շարունակելու ենք ակնկալել, որ Եվրամիությունը լիարժեք ռատիֆիկացնի, վավերացնի այս համաձայնագիրը, ինչու ոչ միայն այն պատճառով, որ համաձայնագրի մնացյալ 20%-ը կարող ենք իրագործել բացառապես Եվրախորհրդարանի հետ կողմից վավերացնելուց հետո, այլ այն պատճառով, որ այդ համաձայնագրում ներառված քաղաքական ձևակերպումները, մասնավորապես Արցախյան հիմնախնդրին վերաբերող, որպեսզի ստանան իրավական լիարժեք ուժ, այլ չմնան քաղաքական ձևակերպումներ, պետք է ենթարկվեն լիարժեք վավերացման։ Իմ հորդորն է, առաջարկը կառավարությանը հետևյալն է, ներառել Հայաստան-Եվրամիություն համապարփակ և ընդլայնված համաձայնագրի հիմնական դրույթները և ուղղությունները կառավարության գալիք ծրագրի մեջ, որպեսզի համադրելի լինի կառավարության աշխատանքի ծրագիրը Եվրոպական Միության առջև ստանձնած պարտավորությունների հետ։ Կարծում եմ, սա լավ լուծում կարող է լինել բոլորիս համար, որովհետև ակնհայտ է, որ Եվրամիություն-Հայաստան հարաբերությունները բացի քաղաքական կարևորությունից ունեն նաև իրենց տնտեսական ու բարեփոխումային արդյունքները, այս կառավարությունը իրեն դիտարկում է որպես բարեփոխիչների, արագ բարեփոխիչների կառավարություն, և այս տեսակետից կարծում եմ, որ Եվրամիության նման գործընկերությունը կարող է օգտակար լինել։ Կոնկրետ քայլեր են ակնկալվում գերատեսչություններից, որովհետև քաղաքական գործիչները կարող են անել հայտարարություններ, խորհրդարանը իր դերը շարունակել է ունենալ, քիչ հետո դրանք անդրադառնան, բայց յուրաքանչյուր գերատեսչություն պետք է ունենա իր գործողությունների ծրագիրը։ Այս ավանդույթը աշխատանքի դրված էր, ժամանակին առաջին փոխվարչապետ Վաչե Գաբրիելյանի ղեկավարությամբ ստեղծված էր միջ գերատեսչական խումբ, որի մեջ ներառում էր համապատասխան շահառու գերատեսչություններին, որոնք պետք է մշակեն գործողությունների ծրագիր։ Ես նույնպես եղել եմ այդ խմբի անդամ, այդ գործողությունների ծրագրի մշակման գործընթացը սկսված էր, կարծում եմ, որ սա հրաշալի հնարավորություն է երկրում արագացնել բարեփոխումների պրոցեսը, ինչ ասեմ նաև, որ նաև Եվրամիության առջև ստանձնած պարտավորությունների կատարում։ Հարցի խորհրդարանական ձևաչափին էլ անդրադառնամ ու պատասխանեմ ձեր հարցերին։ Խորհրդարանական դիվանագիտությունը կարևոր առաքելություն ունի նաև այսօր անկախ մեր ներքաղաքական տարաձայնությունից դրսում ներշահունակել ներկայացնել միասնական ազգային շահը, պետական շահը, որի մեջ մտնում է նաև հիմնական աշխարհակաղակական խաղացողների հետ մեր հարաբերությունների ձևավորումը, հատկապես այս համաձայնագրի սահուն վավերացումը ազգային խորհրդարաններում և անդամ երկրների, բայց խորհրդարանի դերակատարությունը սրանով չի սահմանափակվելու։ Խորհրդարանը ունի վերահսկիչ դերակատարություն, խորհրդարանական վերահսկողությունը տարածվելու է նաև ՍԵՊԱ-ի վրա, խորհրդարանը ունի հանրայնացման դերակատարություն և հասարակական սեկտորի ներգրավման դերակատարություն։ Կարծում եմ, նորից կրկնեմ, անկախ ներքաղաքական խնդիրների հանդեպ մեր ունեցած տարաձայնություններից, սա այն ուղղություններից է, որ խորհրդարանը, խորհրդանական մեծամասնությունը մեր հանձնաժողովը որպես գլխադասային այս տիրույթում իր ներուժը պետք է գումարի կառավարության ենթադրվող ջանքերին։ Նորից կրկնեմ առաջարկությունս, կարծում եմ այն շատ կոնստրուկտիվ է ներառել ՍԵՊԱ-ի դրույթները կառավարության ծրագրի նախագծի մեջ, որպեսզի համադրելի լինեն այս երկու կարևոր փաստաթղթերը։ Ես մտահոգություն, գիտեք, մտահոգություն բառը շատ բազմաշերտ ընկալում կարող է ունենալ, հատկապես այսօրվա էմոցիոնալ հասարակական դիսկուրսում։ Կարծում եմ, որ տարվելով, զբաղվելով բազմաթիվ այլ խնդիրներով, չի կարելի և չպետք է աչքաթող անել Եվրամիության հետ և առհասարակ մեր ստանձնած պարտավորությունների կատարումը։ Ինչու եմ ասում Եվրամիությունը հատուկ եմ շեշտում, նորից կրկնեմ, որովհետև կա հունիսի 1, կա ոչ միայն հնարավորությունների, այլ նաև պարտավորությունների դատա, ժամկետ, և այդ ժամկետից ուշանալը բոլոր դեպքերում դրական չի կարող ազդել և մեր երկրում տեղի ունեցող բարեփոխումների վրա և մեր ստանձնած պարտավորությունների կատարման վրա։ Կարծում եմ, որ Հայաստանի
իմիջը միջազգային ասպարեզում կապիտալիզացնելու, այսպես ասած, ցանկությունը շատ հստակ արտահայտում կարող ես ունենալ նաև այս տեսակ հարաբերություններով։ Ես ունեցել եմ ավարտեմ։ Ես ակնկալում եմ կոնկրետ քայլեր, ես ակնկալում եմ նաև որպես ոչ միայն քաղաքական գործիչ, այլ նաև որպես խորհրդարանական նախապես նաև հորդորում եմ, առաջարկում եմ սինխրոնիզացնել կառավարության նոր ծրագիրը ՍԵՊԱ-ի հետ, կներեք, որ լա ՍԵՊԱ-ի մասում դեն ավելի կարճ է, ՍԵՊԱ-ի հետ սինխրոնիզացնել կառավարության նոր ծրագիրը, չեմ ասում, այն պետք է լինի բացառապես ՍԵՊԱ-ի հիման վրա, բայց ՍԵՊԱ-ի դրույթները պետք է հաշվի առնել կառավարության ծրագիրը պատրաստելիս, որպեսզի համադրելի գործողություններ լինեն այս առաջարկը գործընկերային է, այս առաջարկը կոնստրուկտիվ է եւ այս առաջարկը խորհրդարանական է նաեւ այն տեսակետից, որ այդ միջազգային պայմանագրի վրա խորհրդարանը իր ազդեցությունը, ներառումը պետք է ունենա նաեւ։ Նախորդ իշխանությունը ունի՞ք պատասխան։ Այո, մենք նախորդ, ես արդեն պատմեցի նախորդ իշխանության այդ կապած նախագահ Սերսաքսյանի կողմից ստեղծված այն միջգերատեսչական խումբ Վաչե Գաբրիելյանի ղեկավարությամբ, ես եղել եմ այդ խմբի անդամ, մենք ունեցել ենք մեկ նիստ, մշակվել են համապատասխան նախագծեր, կարծում եմ, որ վստահաբար աշխատանքը զրոյից չի սկսվելու, աշխատանքը պարզապես պետք է ժամանակ գտնել, շարունակել աշխատանքը, անկախ նրանից, որ հասկանում եմ, ըմբռնումով եմ մոտենում, որ կառավարությունը ունի նաև բազում այլ խնդիրներ, կադրային խնդիրներ, այլ գերակայություններ գուցե, բայց իմ առաջարկը գալիս է նրանից, որ այս խնդիրը նույնպես կարևոր եմ համարում։ Ես որքանով որ հասկացել եմ, աշխատանքները նոր են սկսում, իմ գործընկերային պարտն եմ համարում, նաև որպես գլխադասային հանձնաժողովի ղեկավար և մարտով ներառված Հայաստան-Եվրամիության հարաբերությունների խորհրդարանական ձևաչափում որպես պատասխանատու անձ, այս առաջարկությունը նաև հրապարակային հնչեցնել, առաջարկելով նաև մեր աջակցությունը, որովհետև կարծում եմ, վստահ եմ, որ մենք այս աշխատանքի մեջ կարող ենք համադրելի ջանքեր գործադրել, համադրելի են մեր ջանքերը, հաշվի առնելով և խորհրդարանի քաղաքական ու սահմանադրական դերակատարությունը և փաստացի այն կապերը, գիտելիքները, հնարավորությունները, որ ունի խորհրդարանական համակազմը, հատկապես խորհրդարանական մեծամասնությունը, ինչու եմ ասում հատկապես, որովհետև եթե նայեք կազմը խորհրդարանական դիվանագիտության համար պատասխանատուների, ապա պատվիրակությունների, խորհրդանական պատվիրակությունների բոլոր ղեկավարները Հայաստանի Հանրապետական Կուսակցություն խմբակցունից են եւ այստեղ համագործակցության եւ գործընկերության լայն դաշտ կա գործադիր մարմնի այն ներկայացուցիչների հետ, որոնք պատասխանատու են լինելու այս կամ այն ուղղության համար։ Պարոն Աշոտյան, ներողություն, դուք այսպեսի ասել եք, դուք իշխանությունը սկսել է հետաքննել Սերսաքսյանի տարիներից սկսած մարտկոցներից։ Ես շատ եմ հարգում ձեր լրագրողական հմտությունները, դուք էլ վստահ եմ հարգում եք իմ քաղաքական հմտությունները, ուստի եկեք օրակարգեր չխառնենք, այս բրիֆինգը նվիրված է բացառապես Հայաստան-ԵՄ հարաբերությունների։ Նաշոցյան, դուք ձեր հարցում Նիկոլ Փաշինյանին ուղղված մտահոգություն հայտնեցիք կամ անբավարար գնահատեցիք Եվրամիությունից ստացած աջակցությունը, ձեր հետ Եվրամիությունը այդ թվերի պայմանավորվածություն։ Ես ոչ մտահոգություն հայտնեցի, ոչ էլ անբավարարություն, ես ընդամենը ասացի, որ Հայաստանում տեղի ունեցած իրադարձությունների արդյունքում կապիտալիզացիայի խնդիրը, որ բարձրաձայնում է կառավարության կողմից, վարչապետի կողմից մի քանի անգամ, շատ ավելի մեծ արտահայտում կարող է ունենալ։ Վարչապետի պատասխանը, կարծում եմ, հարթություն փոխելու պատասխան էր արտաքինից դեպի ներքին, որևէ մեկնաբանություն չտալով, ներքին հարթության այս պահին չտալով, քաղաքականության, ուզում եմ նորից կրկնել, որ եթե մենք կարող ենք ուրախություն արցանագրել եւ այդ շրջանակները արցանագրում էին այդ ուրախությունը, որ նույն Ամերիկայի Միացյալ Նահանգները հայտնի նամակով վերահաստատում են իրենց պատրաստակամությունը, եթե մենք համապատասխանենք պահանջներին 140 միլիոնի աջակցություն եւ հազարամյակի մարտահրավեր բացել Հայաստանի համար, ապա պետք չէ համաչել, որ Եվրոպական Միության կողմից կարելի է ակնկալել ավելի մեծ աջակցություն, այդ աջակցությունը ամոթալի չէ, այդ ես ինքս եմ 100 անգամ ասել, այև դուք եք վերնագրեր դրել այդ մտքով, որ մենք չենք դիտարկում Եվրամիությանը որպես բանկոմատ, որից պետք է միայն գումար ստանալ, բայց այս դեպքում կրկնեմ նորից, որ ռեֆորմների համար անհրաժեշտ ֆինանսական աջակցություն հնարավոր է ստանալ նաև Եվրոպական Միությունից, Հայաստանում տեղի ունեցած փոփոխությունը դրական իմաստով կապիտալիզացնելու ոչ միայն քաղաքական ռետորաբանությամբ կամ դրական հոդվածների, այլ նաև կոնկրետ գործողությունների կարիքը կա եւ խորհրդանական դիվանագիտության տեսակետից այդ կարիքը ակնհայտ է։ Մենք ես հղում ասեցի, ես բանակցողը ցավոք
ես չեմ, մենք բանակցել էինք ժամանակին մեր իշխանությունը եւ 18-ից գիտեք, կարծում եմ թվերը կարող են լինել առավել համադրելի Վրաստանի, Ուկրաինայի, Մոլդովայի ժամանակին ցուցաբերած թվերի հետ, արևելյան գործընկերության շրջանակներում այս երկրների թվարկումը բացարձակ գեոպոլիտիկ կոնտեքստում չեմ անում, որովհետև ինչպես տեսանք, բարձրաձայնված այս պայդերության բարձրաձայնված տեսակետների շրջանակներում գործող կառավարությունը գեոպոլիտիկ ռևերսներ չի անելու, այս թվարկումը նպատակ ունի հիշեցնելու արևելյան գործընկերության շրջանակներում այլ երկրներին, որոնք բարեփոխումների արագընթաց ընթացք էին բարձրաձայնել, ցուցաբերվող աջակցության ծավալը։ Կարծում եմ Հայաստանը ավելացնելու տեղ ունի եւ սա նորից կրկնեմ ամոթ չէ, սա հնարավորություն է, որից պետք է օգտվել, սա այն հնարավորությունն է, որը եթե ԱՄՆ-ի դեպքում մենք բարձրաձայնում ենք որպես դրական, ապա Եվրամիության դեպքում առավել եւս մենք ունենք արդեն կատարած աշխատանքի մեծ ծավալ եւ ակնկալիքները կարող են լինել շատ ավելի մեծ։ Խորհրդարանը իր դերակատարությունը այս հարցում կարող է ունենալ, մանավանդ որ ինչպես ես հասկացա վարչապետի պատասխանից, կարծում եմ դուք նույնպես, գործընկերության գերակայությունները չեն վերանայվելու, գոնե այս պայդերությամբ այդ փաստաթուղթը, որ ստորագրվել է Մոգերինի եւ Նալբանդյանի միջեւ այս տարի փետրվարին, որը ուղղություններ ներ մատնանշում ԵՄ-Հայաստան հարաբերությունների եւ գերակայությունների, չի վերանայվելու։ Այդ դա նշանակում է, որ պարզապես պետք է համադրել ջանքերը եւ կոնստրուկտիվ եղանակով փորձել համատեղ ջանքերով ստանալ եվրոպական քաղաքական եւ ինչու՞ չէ նաեւ ֆինանսական աջակցությունը։ Սա ամոթ չէ, նորից կրկնեմ, սա չի փոխարինում ներքին օրակարգեր, որոնց հիմա չեմ ուզում անդրադառնամ, սա պարզապես հնարավորություն է, որից կարծում եմ ցանկությունն է օգտվելու նաև գործադիր իշխանությունը։ Այս պայդերության որպես գլխադասային հանձնաժողովի ղեկավար ես եւ իմ առաջարկը արեցի ՍԵՊԱ-ն ներառելու հետ կապված եւ պատրաստակամությունը վստահաբար ամբողջ խորհրդարանական դիվանագիտության կարողությունների անունից աջակցել կառավարության աշխատանքներին, հետապնդելու միասնական ազգային շահը։ Սարակալցի։ Ինչու՞ մի հարց եթե կարելի է։ Դուք Հայաստանի ազգային ժողովում, ոչ թե Եվրոխորհրդանում, ինչու՞ եք հրաժարվում ներքաղաքական հարցերի պատասխանը։ Ես կարող եմ որոշել ինչի մասին եմ խոսում այդ պահին, կարծում եմ դա իմ քաղաքական իրավունքն է։ Տեխնիկական է մի փոքր։ Խնդրեմ։ Եթե ամսի 1-ին ծրագիրը պետք է ներկայացնեք։ Այո, հարցը լսեմ ու նայեմ։ Իսկ ամսի 1-ին ուղի մեջ եմ մտել։ Չէ, կարծում եմ այս օրերի մեջ իրենք այդ հնարավորությունը ունեն, որովհետև ուժի մեջ է մտնելու ամսի 1-ից ծրագրի ներկայացման համար դեռ մի քանի օր կա, վստահ եմ, որ կառավարության թիմը այս օրերին պետք է ոչ օգտագործի նաև ոչ աշխատանքային օրերը բանաձևելու համար այս կարևոր փաստաթուղթը։ Այսինքն եթե լինի հնարավորություն նաև իմ առաջարկությունը ներառելու, այլևս իմ մասնակցություն չի ենթադրում, կառավարության ծրագրի ֆայլը իրենք են գրելու, այսպես ասած, հա, եթե խոսքը գնում է ապագայում հնարավորությունների մասին համագործակցելու այս ուղությամբ, այս պատրաստակամությունը հայտնել են հանրապետական կուսակցության խմբակցության կողմից բոլոր այն նախաձեռնությունների հանդեպ, որտեղ մենք միասնական ջանքերի հնարավորություն ցանկություն ենք տեսնում։ Եթե օրակարգային ծառայություն ավարտվի, քաղաքական ծառայություն, շնորհակալ եմ այսօր։ Կաշկանդված եք պատասխանել։ Բացարձակ, այսօր իմ համար դա դերակա չի, շնորհակալություն։